Եվ այսպես շարունակում ենք, լարվածությունը մերձավոր արևելյան տարածաշրջանում ուժգնանում է, վաղ հարավոտյան հայտնի դարձավ, որ Թեհրանում իր կեցավայրում սպանվել է Համասի քաղաքական առաջնորդ Իսմայիլ Հանիեն։ Այս տեղեկությունը անկասկած շրջադարձային նշանակություն կարող է ունենալ տարածաշրջանում զարգացումների առումով, սա հարված է Իրանի հեղինակությանը, սակայն Իրանը հարվածների հանդեպ ունի որոշակի, այսպես ասած, իմունային տրամաբանություն, ինչը թույլ է տալիս վերապրել նման հարվածներն ու պահպանել իր պետականությունն ու քաղաքականությունը։ Սպանությունը կարող է լինել փորձ Իրանի ներգրավման մեծ պատերազմի մեջ կամ հակառակը փորձ կուտակված լիցքերը ցրելու համար։ Սպանության իրական մոտիվներն ու կազմակերպիչները կարող են լինել տարբեր, բայց Համասի հետ ամենասերտ համագործակցող պետությունը չէր Իրանը։ Այստեղ կային Քաթար, Եգիպտոս, Թուրքիա։ Հետևաբար Թեհրանում տեղի ունեցածը չպետք է դիտարկել միայն Իրան-Իսրայելական դիմակայության շրջանակում։ Սպանությունը կարող է լինել տարածաշրջանային մեծ ընդգրկումով բարդ օպերացիա, որի ազդեցությունը կհստակեցվի ժամանակի ընթացքում։ Մեկ այլ տեղեկություն, որը հաղորդում է ամերիկյան պարբերականը, Պոլիտիկոն նշում է եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի նամակի մասին, որը ըստ պարբերականի Միշելը հղել է Նիկոլ Փաշինյանին եւ Իլհամ Ալիևին, նրանց կոչանելով վերադառնալ բանակցության սեղան ու ավարտին հասցնել խաղաղության պայմանագիրը։ Միշելը հուլիսի 18-ին առանձին հանդիպումներ է ունեցել Փաշինյանի եւ Ալիևի հետ Լոնդոնում, եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի շրջանակում։ Ինչպես հիշում ենք, Լոնդոնում չկայացավ Փաշինյան-Ալիև հանդիպում։ Լոնդոնում չկայացած հանդիպումը պարզապես չկայացած հանդիպում չէր, այլ փաստացի գործընթացի որոշակի առավել էական արգելակման նախանշան կամ դրսևորում։ Միշելի նամակը, որի մասին գրում է Պոլիտիկոն, դրա եւս մեկ վկայությունն է։ Հազիվ թե գործընթացի առկայության պարագայում եվրոպական խորհրդի նախագահը հարկ համարեր առանձին նամակներով դիմել Փաշինյանին ու Ալիևին։ Հնարավոր է, որ Վաշինգտոնը եւ Բրյուսելն ունեն կասկած, որ Երևանը եւ Բաքուն արգելակելով բանակցային գործընթացը, այդպիսով ըստ էության արգելակում են հաղորդողիների ապաշրջափակման թեման։ Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Ստոյվո Կլարը հայ-թուրքական հատուկ բանակցությունների առանջությամբ հայտարարեց, որ Թուրքիայի հետ սահմանի Հայաստանի հարաբերության կարգավորումը եւ հաղորդողիների ապաշրջափակումը Կովկասի առավելկայուն խաղաղության ամենակարևոր տարերն են։ Այդ տարի առաջնահերթության մասին պարբերաբար հայտարարում է պետքարտուղարի տեղակալ Ջոնս Օ'Բրայենը, ասելով, որ դա կարևոր է Ռուսաստանին, Չինաստանին եւ Իրանին շրջանցելով կենտրոնական Ասիան-Եվրոպայի հետ կապելը։ Եթե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցության գործընթացը չի գնում առաջ եւ չի ամբողջանում խաղաղության պայմանագրի այնպիսի իրավիճակ, որն ընդհուպ մոտեցնում է հաղորդողիների ապաշրջափակման թեմայով որոշումներին, ապա փաստացի տապալվում է այդ կարևոր նպատակը, որի մասին խոսում են Վաշինգտոնը եւ Բրյուսելը։ Այս եւ այլ հարցերի շուրջ եմ զրուցելու քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Պարոն Բադալյան, Միացյալ Թագավորությունում չկայացած հանդիպում, դրանից հետո արդեն տարատեսակ իարքի շահարկումներ կային, թե ինչու տեղի չունեցավ, համենայն դեպս մենք գիտենք, որ կողմերը միմյանց մեղադրեցին հանդիպումը տապալելու եւ չկայանալու մեջ, այնուհետեւ Պոլիտիկոին, եթե իհարկե վստահում ենք, ապա հղվելով այս պարբերականի վրա, պարբերականը նաեւ նշում էր, որ դիվանագիտական Միշելին մոտ կանգնած բարձրաստիճան աղբյուրը եվրոպացի ասում է, որ պետք է դադարեն խաղեր տալուց եւ արդեն անցնեն առարկայական, հա, գործողությունների։ Նախ սկսենք նրանից, թե ինչ խաղերի մասին է խոսքը։ Իրավիճակը ըստիս հետևյալն է, այսինքն այդ մասին նաև Միացյալ Նահանգները բավական բաց խոսում է եւ հերթական անգամ պետքարտուղարի տեղակալ Ջեյմս Օ'Բրայանը այդ մասին ասել էր Սենատում լսումների ժամանակ, մի քանի շաբաթ առաջ ներկայացուցիչների պալատում էր լսումների ընթացքում նույնը ասել, որ իրենց նպատակը, այսինքն Միացյալ Նահանգների նպատակն է կենտրոնական Ասիայի հարստությունները Եվրոպա տեղափոխելու համար կառուցել այդ միջին միջանց կասվածը առևտրային երթուղին Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա, կենտրոնական Ասիայից բնականաբար եւ դրանով կենտրոնական Ասիայի երկրների կախվածությունը նվազեցնել Ռուսաստանից եւ Չինաստանից, նաեւ Իրանի եւ Ռուսաստանի ազդեցություն եւ այլն։ Եվ այս պարագայում այս նպատակին ուղված կարևոր քայլերից մեկը դա Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագիրն է, կամ առնվազն մի այնպիսի փաստաթղթի ստորագրում, որը արդեն հաջորդ քայլով կբերի այդ միջանցքի վերաբերյալ որոշակի պայմանավորվածության, հաղորդողների ապաշրջափակման վերաբերյալ որոշակի պայմանավորվածության քայլի, այսինքն Միացյալ Նահանգների համար այդ խաղաղության պայմանագրի նշանակությունը դա է, այսինքն մեկ քայլ մոտենալ կամ վերջին քայլը կատարել դեպի
այդ առևտրային միջանցք։ Իրենք դա միջին միջանցք են անվանում, Էրդողանը դա ասում է Զանգեզուրյան միջանցք, և մենք լսեցինք, որ Վաշինգտոնից վերադարձի ճանապարհին Էրդողանը օթանավում լրագրողների հետ զրույցում հայտարարել էր, որ ի սրտե սպասում են Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրին, որի վերջին քայլը պետք է լինի այդ Զանգեզուրյան միջանց կոչվածի կառուցումը։ Եվ մենք տեսանք նաև, որ 3 հուլիսի 30-ին, երբ հայ-թուրքական սահմանին տեղի էր ունենում հատուկ բանագնացների հանդիպումը, որն էլ ողջունել էր Տոյվո Կլարը, ինչը դուք մեջ բերեցիք, երբ Սենատում Ջեյմս Օբրայանը հերթական անգամ խոսում էր այդ մասին, Թեհրանում էլ Այաթոլլահ Խամենեին, Իրանի գերագույն հոգևոր առաջնորդը, Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպմանը հերթական անգամ նշում էր, որ այդ միջանցքը դեմ է Հայաստանի շահերին, և նաև Իրանն է դրան դեմ, հասկանալի է։ Եվ միևնույն ժամանակ նաև 3 Երևանում Չինաստանի դեսպանը, ավելի շուտ գործերի ժամանակավոր հավատար մատարը, իրենց բանակի 97-ամյակին նվիրված միջոցառմանը ասել էր, որ Չինաստանը պատրաստ է խորացնել հարաբերությունը Հայաստանի հետ ընդհուպ անվտանգային ոլորտում։ Մենք գիտենք, որ Չինաստանը վերջերս ռազմավարական գործակցության պայմանագիր կնքեց Ադրբեջանի հետ, այսինքն Պեկինն էլ այս իմաստով հակազդում է ամերիկյան նպատակներին։ Հիմա Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց միջև ամբողջ խնդիրներով հանդերձ, այդ խաղաղության պայմանագիր ասվածի բովանդակային անհամաձայնություններով հանդերձ, նաև կանգնած են ահա այս առևտրային երթուղիների համար համաշխարային պատերազմող կողմերի արանքում, եթե կարելի այսպես ասել։ Այսինքն խնդիրը տարաձայնությունների դա միայն չի վերաբերում խաղաղության պայմանագրի բովանդակությանը։ Չէ, Հայաստանն ու Ադրբեջանը ունեն իրենց մոտեցումները բովանդակության վերաբերյալ։ Դա տարաձայնությունների մի հանգամանքն է, որը ինքնին արգելակող հանգամանք է։ Այսինքն Ադրբեջանը առավելապաշտությամբ է մոտենում, Երևանը փորձում է հնարավորինս բալանսավորել եւ այլն։ Սա մի հանգամանքն է, բայց այդ մյուս խնդիրը երթուղիների համար, հաղորդուղիների համար աշխարհակահաղական պայքարն է, որտեղ Երևանն ու Բաքուն մեծ հաշվով ունենալով նաև էլի տարաձայնություններ, ունենալով տարբեր նպատակներ, տարբեր հաշվարկներ, տարբեր ռազմավարություններ, այդուհանդերձ կարծում եմ մի ընդհանուր բան ունեն՝ չհայտնվել որևէ ճամբարում, որովհետև երբ դու համաձայնություն ես տալիս Միացյալ Նահանգների մոտեցմանը եւ ռազմավարությունը, դու հայտնվում ես Չինաստանի, Իրանի, Ռուսաստանի համար ռազմավարական սպառնալիքի դերում։ Ռազմավարական մարտահրավեր ես նետում այդ երյակին առնվազն։ Ես էլ չեմ խոսում որոշակիորեն նաեւ Հնդկաստանի մասին եւ նաեւ Ֆրանսիայի։ Սա եւս մի հանգամանք է, որ մենք մտքում պահենք, հետո կանդրադառնանք։ Եվ այստեղ արդեն ոչ Երևանը, ոչ Բաքուն չի ուզում հայտնվել այդ այս կամ այն կողմի համար ռազմավարական սպառնալիքի, ռազմավարական մարտահրավեր նետողի դերում։ Իհարկե Բաքուն իր հաշվարկներն ունի նաև այս իրավիճակում, Երևանը իր, Երևանի համար օրինակ լավագույն լուծումը դա թերևս այն է, որ հաղորդողիները ապա շրջափակվեն, բայց ինքնիշխանության բացարձակ լիարժեք պահպանմամբ։ Այսինքն ոչ մի վերահսկողություն արտաքին, որևէ արտոնյալ ռեժիմ որևէ տրամաբանության մեջ չլինի։ Բայց սա էլ բնականաբար հետաքրքիր չէ այդ աշխարհակահաղական խաղացողներին եւ հետաքրքիր չէ առավել եւս Թուրքիային, որովհետեւ Թուրքիայի համար այդ ռազմավարական միջանցքը, այդ Զանգեզուրյան միջանցք ասվածը իր առանցքային ռազմավարական ծրագրերից մեկի իրականացման աներկբա անհրաժեշտ մի հանգամանք է, այսինքն այդ թուրքական աշխարհի ձևավորման դեպի կենտրոնական Ասիա սեփական ազդեցության ձևավորման համար։ Եթե այդ արտոնյալ ռեժիմը չկա, Թուրքիայի համար այդ ճանապարհը բացարձակ մեծ նշանակություն եւ արժեք չունի։ Ադրբեջանի համար այս դեպքում ես մի քիչ գուցե տարօրինակ բան ասեմ, բայց այդ ճանապարհի արկայությունը կարող է հետաքրքիր լինել միայն այն պարագայում, եթե Ադրբեջանը այդ միջանցքում ունենա անմիջական ազդեցություն ներկայություն։ Բայց նաև Բաքուն ըստիս լավ պատկերացնում է, որ այդ հզոր կենտրոնները երբ պայքարում են, նրանցից որևէ մեկը Բաքվի համար այդտեղ հատուկ ռեժիմ չի ապահովելու, ամեն ինչ անելու են իրենց համար, այդ թվում նաև Թուրքիան։ Եվ այս առումով իմ գնահատմամբ այս փուլում, վերջին շրջափուլում, վերջին այս շրջանում կա որոշակի անհամաձայնություն Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ, ըստիս Թուրքիայի մոտ կա մտավախություն, որ Ռուսաստանին եւ Իրանին հաջողվել է հյուսիս-հարավ նախագծի տրամաբանության մեջ ներքաշելով Ադրբեջանին որոշակիորեն այսպես նվազեցնել հետաքրքրվածությունը այդ միջանցքի վերաբերյալ, առավել եւս որ Ադրբեջանի համար այդտեղ կա նաեւ մեկ այլ մարտահրավեր,
այդ միջանցքը երբ աշխատում է արտոնյալ ռեժիմով, լինում է միջանցք, այսպես ասած, դա բնականաբար ուժգնացնում է, ավելացնում է, մեծացնում է Թուրքիայի դերը, այդ թվում նաև Ադրբեջանի հանդեպ։ Միջդեռ Ալիևը հիմա փորձում է այսպես անկախ խաղացող խաղալ, բալանսավորման բերել 44-օրյա պատերազմի եւ հետագա Արցախի հետագա էթնիկ զտման համար օգտագործելով Թուրքիայի աջակցությունը, պատերազմին անմիջական ներգրավվածությունը, Ալիևը հիմա փորձում է տարանջատվել եւ դրա վառ վկայությունն այն էր, երբ օրերս Էրդողանը հայտարարեց, որ կմտնեն Իսրայել, ինչպես Ղարաբաղ են մտել, անմիջապես Ադրբեջանից եղավ արձագանքը, որ Ղարաբաղ մեզանից բացի ոչ մեկ չի մտել, եւ դուք ընդհանրապես քաղաքական աջակցություն եք ցուցաբերել, ինչի համար մենք ձեզ մի քանի անգամ շնորհակալություն ենք հայտնել, այսինքն ձեզ պարտք չենք։ Այսինքն մենք պետք է այս նուրբ շերտերը դիտարկենք եւ հասկանանք, թե ինչ է կատարվում, եւ այդ կատարվողի մեջ դարձյալ վերադառնա մեն մտքին, որ ըստիս թե Երևանը, թե Բաքուն ամենևին շահգրգռված չեն այդ միջանցքային ռազմավարության պայքարում որևէ կողմ բռնելու հարցում։ Լավ, այդ դեպքում ի՞նչ է լինելու, հա, եթե փորձում է օրինակ նույն Երևանն էլ խուսափել որևէ կողմի, այսպես ասած, աշխարհակահաղական նկարտումների դաշտում չհայտնվել, չհակադրվելով մյուս կենտրոններին եւ այլն, ի՞նչ պիտի անի այս դեպքում Երևանը, եւ երկրորդ հարցը, բայց արդյոք հենց Երևանին ձեր նշած երկրները իրենք արդեն չեն դրել այդ հակադրության մեջ իրենց գործողություններով կամ անգործությամբ։ Իրենք դնելու են, իրենք փորձելու են դնել թե Երևանին, թե Բաքվին, փորձում են դնել թե Թբիլիսին, մնացած բոլորին, այսինքն տարբեր ռեգիոններում մեր տիպի երկրներին, որոնք չկան այդ բարձրագույն լիգայում կամ նույնիսկ առաջին լիգայում չկան, իրենք փորձելու են դնել այդ հակադրության մեջ եւ օգտագործել։ Հիմա հարցը տվյալ երկրներին է, այսինքն որ երկիրն է կարողանում չմտնել դրա մեջ կամ առավելագույնս չեզոքացնել այդ ռիսկը, իսկ որը չի կարողանում։ Այս առումով Երևանի անելիքը բնականաբար իր ներքին կարողությունները բարձրացնելն է, որտեղ եթե մենք ներքին կարողությունները չբարձրացնենք, ներքին ամրության չգանք, մենք չենք կարող չդառնալ մանդրադրամ, եւ արդեն այստեղ որևէ կերպ էական չի, դու դառնում ես Ռուսաստանի կացնային քաղաքականության մանդրադրամ, թե արևմտյան քաղաքականության փափուկ ուժի մանդրադրամ, այստեղ որևէ էական բան չկա արդեն, որտեղ հետևանքը հավասարապես ծանր է լինելու։ Մենք տեսնում ենք Ուկրաինան, եւ մենք տեսնում ենք օրինակ, թե Վրաստանը ինչպես է փորձում դիմադրել, Ադրբեջանը մի քիչ ավելի այսպես մեծ ռեսուրսներ ունի եւ էլի փորձում է դիմադրել, եւ ոչ միայն փորձում է, այլ ինչպես նշեցի, արդեն նույնիսկ ձգտում է Կովկասում դիրքավորվել որպես ինքնուրույն խաղացող այդ հակասությունները օգտագործել, եւ անգամ Թուրքիայի այսպես մեծ ազդեցությունը որոշակիորեն նվազեցնել։ Հիմա Երևանի անելիքը այդտեղ է, եթե խոսենք դիցուկ ճանապարհների մասին, ապա բնականաբար այստեղ ինչպես նշեցի, Երևանի գլխավոր խնդիրն է թույլ չտալ որևէ այսպես արտոնյալ ռեժիմի գործարկում Հայաստանի տարածքով անցնող ճանապարհների իմաստով, այսինքն եթե ճանապարհները բացվում են, բնականաբար մենք պետք է արտահայտվենք այդ ճանապարհները բացելու օկտին, եւ այդ հայկական խաչմերուկ դրա անվանությունը նաեւ դրա դրսևորումն է, բայց նաեւ այդ ճանապարհների բացումը պետք է լինի բացարձակ Հայաստանի ինքնիշխանության ներքո։ Բայց համենայն դեպս արևմտյան կողմից կան ազդակներ, որ դրակ չլինի Հայաստանի վերահսկողության ներքո, այլ լինի արևմտյան ուժերի վերահսկողության ներքո։ Այդ ազդակները բնականաբար, ինչպես նշեցի, արևմուտքը խաղում է փափուկ ուժի դրա անվանությամբ։ Այդ ազդակները չեն հայտարարվելու, այլ աշխատելու են այդ ուղղությամբ։ Հիմա փորձենք տրամաբանել։ Այդ ճանապարհը չի կարող, չէ, բացվել առանց Բաքվի համաձայնության եւ առանց Թուրքիայի առավելևս համաձայնության։ Հիմա Թուրքիայի նման պետության համար, եթե դրվում է այդ միջանցքային, այսպես ասած, խնդիրը, մենք ինչ ենք պատկերացնում, կարող են Թուրքիային ասել, որ պետք է ամբողջապես հրաժարվի իր պատկերացումներից եւ բացարձակ հայկական բացարձակ ինքնիշխանության ներքո դիտարկել ճանապարհների աշխատանքը, դա թուրքերին պետք չէ։ Հիմա մենք փորձենք տրամաբանել, ի վիճակի են թուրքերին բերել այն ռեժիմի դաշտ, որը մենք ենք պատկերացնում եւ որը ըստ էության մեզ է միայն պետք, թե ոչ։ Այսինքն մենք այստեղ տեսնում ենք, որ արտահայտելով չէ, ազդակներով չէ, խնդիրը քաղաքականությունն է, եւ այդ քաղաքականությունը բարձրաձայնել են կառուցել երթուղի, որը կշրջանցի Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը, իսկ դա նշանակում է, որ այդ երթուղին պետք է ունենա տվյալ խաղացողներին հավասարազոր ուժեղ խաղացողի վերահսկողություն, այսինքն որևէ մեկը դա չի թողնի Հայաստանի, այսպես ասենք, իրավասության ներքո, պետք է անպայման լուծեն այդ վերահսկողության հարցը ինչ որ մի ռեժիմով, եւ դա ենթադրելու է, որ պետք է առնվազն ինչ որ ձևով բավարարել Թուրքիայի հավակնությունները։ Հակառակ պարագայում չի լինի
բացել։ Եվ հիմա թուրքերի միջոցով Հայաստանին նաև առաջարկում են հարաբերության կարգավորման որոշակի առաջարկներ եւ այլն տարբերակներ։ Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ Հայաստանին խոստանում են հենց արևմտյան աջակցություն։ Բնականաբար այդ ամբողջի գինը այն ռազմավարությունն է, ռազմավարական պայքարն է, որի համար հիմա, որը հիմա ծավալվում է Կովկասում եւ ծավալվում է արդեն զգալիորեն բաց ռեժիմով։ Իհարկե ոչ ամբողջապես բաց։ Լավ, այսինքն եթե այսպես ասած տարբերակ կամ հնարավորություն չկա, որ դա լինի բացարձակ Հայաստանի իրավազորության ներքո այդ ապաշրջափակվող ճանապարհները, ապա մեզ համար գերադասելի տարբերակը դա դառնում է, այդտեղ մեզ համար գերադասելի տարբերակ չկա, որովհետև ասեմ թե ինչու։ Եթե կա արևմտյան ռազմավարություն, այսպես ասեմ, արևմտյան եւ որոշակիորեն Թուրքիայի, որտեղ առանց Թուրքիային բավարարելու այդ ռազմավարությունը չի կարող իրագործվել։ Եւ Թուրքիային չեն ճնշելու ինչ որ ռեժիմի բերելու, փորձելու են գտնել Թուրքիայի համար ընդունելու տարբերակներ, եթե ոչ ամբողջությամբ, ապա զգալիորեն։ Եթե տեղի ունենա այդ ռազմավարության հաջողություն, հաջող ընթացք եւ արցանագրում իրականություն գետնի վրա, ապա այստեղ մենք հարց պետք է տանք, ինչ վարքագից են դրսեւորելու Ռուսաստանը, Չինաստանը, Իրանը եւ ինչպես նշեցի Ֆրանսիան ու Հնդկաստանը, որովհետեւ Հնդկաստանի համար բոլորովին այսպես հետաքրքիր չէ այդ միջին միջանցքը, երբ նաեւ Հնդկաստանն է որոշակի կախվածության մեջ այդ իմաստով հայտնվելու Ադրբեջանից, Թուրքիայից։ Ֆրանսիայի համար առավել եւս, Ֆրանսիան եւս խոսում է կենտրոնական Ասիայից դեպի Եվրոպա երթուղիների մասին, բայց մենք տեսնում ենք հիմա, թե օրինակ ֆրանս-թուրքական հարաբերությունը ինչպիսի մակարդակում է ընդհանուր առմամբ, եւ հիմա Ադրբեջանը Ֆրանսիայի հանդեպ ինչպիսի հարաբերություն ունի, բնականաբար ոչ այսպես ինքնաբավ միայնակ։ Եվ այս տեսանկյունից հասկանալի է, որ Ֆրանսիան որևէ կերպ չի ցանկանա այդ եվրոպական կարևոր երթուղին առևտրային թողնել Ադրբեջանի եւ Թուրքիայի ազդեցության տակ, եւ Ֆրանսիան դրա համար փորձում է ձևորել Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան եւ Սևծով այս տրամաբանությամբ երթուղի։ Հիմա մենք պատկերացնենք, եթե ռազմավարական մի ընտրություն կատարում ենք այս տրամաբանությամբ, մենք ինչ արձագանքի ենք արժանանալու մյուս կողմի երկրների մոտ։ Իսկ արդյոք նրանք կարող են ուրիշ առաջարկ անել Թուրքիան եւ Ադրբեջանին, ավելի գրավիչ, եւ փորձել այդ առաջարկ իրագործել ընդհուպ ուժի կիրառման միջոցով, որովհետեւ Ադրբեջանը նաեւ սպասում է դրան, ադրբեջանցիները մեծ հաշվով չուզենալով որևէ ընտրություն կատարել, ի վերջո պատրաստ են որևէ կողմում խաղալ, եթե ծանրությունը թեքվի ինչ-որ կողմ, եւ առավել եւս ուժի կիրառման պարագայում, որևէ այլ պարագայում, քաղաքական լուծման պարագայում Ադրբեջանը այդ միջանցքում որևէ ներկայություն չի ունենա, այդտեղ կլինի Թուրքիան, բայց ոչ Ադրբեջան։ Բայց ուժի կիրառման դեպքում, քանի որ գործիքը լինելու է Ադրբեջանը, Ադրբեջանի միջոցով է կիրառվելու ուժը, իրեն ինչ որ կտոր արդեն կտան այդ կարկանդակից, եւ ինքը որոշակի ներկայություն շատ ավելի մեծ բոնուսներ կունենա այդտեղ։ Հիմա մենք պետք է հաշվարկենք այս ռիսկերը եւ ըստ այդ հասկանանք, որ մեզ համար ում վերահսկողության այսպես չարյաց փոքրագույն եւ այլն այսպիսի ընտրություն չկա, մեզ համար կա մեկ նպատակ՝ այդտեղ ապահովել բացարձակ մեր ինքնիշխան վերահսկման ռեժիմը, Հայաստանի բացարձակ ինքնիշխանությունը այդ ճանապարհների վրա։ Եթե ոչ, այդ ճանապարհը թող չաշխատի, եւ մենք փորձենք մեր ներուժը ավելացնել այս հարցում մանևրելու համար, գտնել նաեւ բավական զորեղ դաշնակիցներ, որոնք ինչպես նշեցի Ֆրանսիա, Հնդկաստան, նույն Իրանը այս հարցում մեզ կարող են աջակից լինել, նաև Չինաստանը եւ Ռուսաստանը ընդհուպ։ Եվ այստեղ մենք աշխատենք արդեն հյուսիս հարավի վրա, այդ ճանապարհը կառուցենք։ Մեր գերխնդիրը օրինակ, մենք ասում ենք Հայաստանը ինչ պետք է անի։ Հայաստանը պետք է օրինակ իր տարածքով անցնող հյուսիս հարավը կառուցի եւ հնարավորինս մեծ տեմպով, հայտարարելով, որ ինքը բաց է եւ խաչմերուկը պատրաստ է աշխատեցնել, ինքը պետք է ասի՝ սա է պայմանները, այսինքն մեր խնդիրը սա պետք է լինի։ Այս պայմանները մեր ինքնիշխանությամբ մենք պատրաստ ենք ապահովել այս ճանապարհը։ Մինչեւ այս հարցերը վիճահարույց են քննարկում են եւ այլն, մենք հիմա գործող կամ հնարավորության իրատեսական այս ճանապարհը պետք է կառուցենք հյուսիս հարավը, եւ նաեւ դրանով ցույց տանք, որ մենք պատրաստ ենք մեծ նախագծերում լինել գործընկեր, աշխատանքի ունակ, պատասխանատվության ունակ գործընկեր, որը կարողանում է իրականացնել մեգա նախագծեր եւ դրանով իսկ դառնալ աշխարհակաղակական պրոցեսների մասնակից սուբյեկտ եւ ոչ թե լինել օբյեկտ։ Բնավ չհեռանալով մեր տարածաշրջանից, մերձավոր արևելքում ինչ է կատարվում եւ
առհասարակ ինչ այսպես ասենք ազդեցություններ, էֆեկտներ կարող են ունենալ մեր տարածաշրջանի, մեր մարտահրավերների վրա։ Դե մեր տարածաշրջանը օրգանական կապվածություն ունի մերձարարևելքի անվտանգային իրավիճակի եւ միջավայրի հետ։ Մենք տեսնում ենք, որ Իրանի շուրջ հերթական այսպես խմորման ալիքն է, այդ համասի առաջնորդի սպանությունը։ Հիմա այստեղ իսկապես ես հակված չեմ միարժեք դատողություններ անելու եւ համարելու, որ սա պարզապես Իրան-Իսրայել այսպես դիմակայությունն է, մեկը մյուսին խփում է եւ այլն արվածում։ Այս առումով հիշարժան է եւ պետք է ուշադրություն դարձնել մի հանգամանքի։ Հրապարակվեց օրեր առաջ տեղեկություն, եթե չեմ սխալվում, հուլիսի 26-ին էր, որ հուլիսի 28-ին Հռոմում տեղի էր ունենալու կենտրոնական հետախուզական վարչության ղեկավար Բերնսի եւ Կատարի վարչապետի, Մոսադի տնօրենի եւ Եգիպտոսի հետախուզության ղեկավարի միջև հանդիպում, որտեղ պետք է քննարկեին Գազայում հրադադարի պայմանները, դա տեղի էր ունենալու Հռոմում հուլիսի 28-ին։ Շատ հետաքրքիր կազմ է՝ Կատար, Եգիպտոս, Մոսադ։ Սրանք, սա մի կազմ է, որքան էլ հետաքրքիր են, չի, որը Համասի հետ շատ ավելի մեծ առնչություն ունի, քան Իրանը։ Համասը մեծ հաշվով դա իսրայելական պրոյեկտ է, դա բոլորը գիտեն, ովքեր հետաքրքրվել են մերձարարևելյան իրողությունները, բոլորը գիտեն, դա իսրայելական մեծ հաշվով պրոյեկտ էր, որը հակակշռում էր Պաղեստինյան Ֆաթին, եւ այդ երկվության վրա Իսրայելը փորձում էր կառավարել իրավիճակը, ընդ որում հենց արմատական դիրքորոշման պրոյեկտ, որը մեծ հաշվով Իսրայելի ձեռքերն էր ազատում այդ արաբ-իսրայելական կոնֆլիկտում։ Կատարը ֆինանսավորումն է Համասի եւ սպանված առաջնորդը, նրա նստավայրը Կատարում էր։ Եգիպտոսը դա Գազայի հատվածի հետ ցամաքային միակ կապն է, այսինքն այնտեղ Եգիպտոսից դուրս որևէ բան չէր կարող տեղի ունենալ, որին իրազեկ չէր Եգիպտոսը։ Այսինքն տեսնում ենք ինչ հետաքրքիր հավաք է տեղի ունենում Հռոմում, հետո Ֆրանսիայի նախագահը զանգարում է Իրանի նախագահին երթմնակալությունից առաջ հուլիսի 29-ին եւ երթմնակալությունից հետո էլ, ահա, այդ սպանությունը։ Այսինքն մենք տեսնում ենք, որ իրականում շատ ավելի բարդ խմորումներ են տեղի ունենում։ Նաթանյահուն անթակույց ձգտում է մեծ պատերազմ հրահարել։ Ես վստահ չեմ, որ Իսրայելում բոլորը կողմնակից են դրան։ Նաթանյահուն պարզապես, ինչպես ասում են, սեփական կաշին փրկելու համար է այդ մեծ պատերազմին ձգտում։ Մենք տեսանք նրա կոնգրես ելույթը Միացյալ Նահանգների կոնգրեսում, բավական մարտաշունչ, եւ ինչեր այդ ելույթը, մեծ հաշվով դա կոչ էր Միացյալ Նահանգներին այդ ի վերջո գնալ այդ պատերազմին, բայց ես վստահ չեմ նաեւ, որ նահանգներն են պատրաստ այդ պատերազմին գնալու։ Մի խոսքով, այս խառնարանը մերձարարևելքում իհարկե շարունակվում է։ Այստեղ ես մասնագետ չեմ շատ դետալային դիտարկում անելու համար այս տրամաբանության մեջ, բայց ակնհայտ է, որ եթե Իրանի շուրջ ծավալվում են անկայուն զարգացումներ, ապա սա բավական բացասական էֆեկտ է ունենալու Կովկասի եւ մասնարարպես Հայաստանի վրա, որտեղ, ինչպես նշեցի, այստեղ Իրանը իր դիրքորոշումներով առավել համահունչ չէ Հայաստանի անվտանգային խնդիրներին, բացարձակ չենք իհարկե ներդաշնակետ իմաստով, բայց գալիորեն օգտակար է Իրանի դիրքորոշումը, հետեւաբար իհարկե խիստ ցանկալի է, որպեսզի մերձավոր արևելքում իրադարձությունները զարգանան ոչ ավելի մեծ ապակայունացման միտումներով։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն էր, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մնացեք առաջին լրատվականի հետ։